Գոհեք պատասխան տումարմինների կողմից շենքերի կտրուներից ծառույցների մաքրման, ձյուն մաքրման աշխատանքներից և համատերության գործունեությունից։ Ես? Ես չէ։ Դու գոհես։ Չէ։ Գումարը տալիս ենք, բակերը մաքրել չեմ տեսել, ես ունեի տերիտորիա, հենց հիմա չունեմ, արդեն խանութ են սարքել, ինքս էի մաքրում, ինքս չարչարում, ինքս գումար էի մուծում, որ այդ աղպտանային թափին, բաները, շատ գները միջը պատեզի ոնց են, ասում հայերեն չեմ իմանում, ես եմ մաքրում իմ տերիտորիան։ Գոչ ենք, այսօր ասենք զնահալ է, որ կատարվել է աշխատանքներ գնում է, երևում է, իրը փողոցները մաքրում են, մայթերը մաքրում են, գնում է, աշխատանքները… Ստեղ մաքրվում է, իսկ որտեղ որ ես եմ ապրում, ոչ մի բան չի մաքրվում, նորք մարաշ, սենց կեղտի մեջ, սևացած ձյան մեջ կորած ասաղմելին երորդ փողոցը։ Բոլոր փողոցները նայեք, որտեղ շենքեր կա։ Սա այսինքն ծառուսներ է, 15-20 սանտիմանոց ծառուսներ է։ Քանի ամիսա ծառուսներ են շենքերի դեմը։ Մակրոպչիկը համատիրություններն էլ ինչքան են, հնարավոր անում են, էլի քաղաքացին երուժերով ամեն ինչով անում են։ Լավ է։ Օրինակ ես էս թաղամասի տերիտորիայի բնակիչ չեմ, ես Չերմուշկայի բնակիչ չեմ, կան հենց հիմա մեր շենքի հայացը շատ ահավոր վիճակում է։ Տովոշ Իվանցել գոչ ենք, որտև չեն մաքրում, որտև ամեն ինչ, ըստեղ այս հրապարակն ապալպալում, հլարի մեր բակը նայտես ինչ է, զիբի, լաղ, կեղ, ձուն, փոշի, կեղ, ցեղ։ Մնետպես կարել էր ավելի կոմպակտ ձևով ավելի լավ մաքրել, ասենք անցել այդ վիճակն էլ, որ ամբողջությամբ սառցա կալածար, վերջի վերջից մայրաքաղաքն է երկրի, ունենք մանավանդ կենտրոնի փողոցները, երում էր, որ շատ ձյուն է, սառույց է եղել, ինքն հնարավոր էր դա մաքրել, ալի համենայն դեպս մեծ խնդիր չէր։ Որ օղակն էս ձեզ թերանում։ Պարզապես, որ ձյունը գալիս էր, մեքենան էր չէր երևում, սանիտեքի մեքենաները չէր երևում, եթե երևում էր, դադար գնում գալիս էին, որտեղ որ ժամանակին պետք էր արդեն պիտի մաքրվեր, ասենք, աղայինով մշակեին, չկար, պրոպկեքը կատարում էր, նոր թակուբիր մեքենաները դուրս էին գալիս, արդեն ի վիճակի չէին քաղաքը մաքրելու, ինչ-որ կամ օգնեին, ու նման դեպքեր շատ-շատ եղավ։ Քաղաքը ընդհանրապես ավելի է լավացել, քան առաջա եղել, այդ բանը, պարոն Տարոնը կարգին նայում է, ծաղիկ, մաքրում է, ամեն ինչ նորմալ է, բայց կենտրոնական մասերում և մեծ փողոցներում, դես երևույթին ոչ ֆինանսն է երկում, ոչ էլ աշխատանքային ուժ։ Ասենք այն մարմինները, որոնց վրա պատասխանատվություն ընկած է, ովքեր պարտավոր են, որ անեն, և չեմ ասում որևէ մեկը, ասենք ով որ պարտավոր է, որ այդ գործը զբաղվի, թերացել է այդ գործի մեջ։ Սկզբնական շրջանում վատ էր, բայց հիմա այնքան մակրոներ են ավելացել, ուղղակի չգիտի թե ժողովուրդ, մակրոներն ավելի շատ են, քան ժողովուրդ, ասեմ ձեզ, որ իմանաք։ Ինչ լուծումներ եք առաջարկում։ Ավելի լավ է թող ամեն ինչին ժամանակին նախապատրաստեն, մնացած հարցերը բոլորը լուծելի է, ոչ մի պրոբլեմ։ Որ լավ պատրաստեն հաջորդ ձմռան, չկրկնվի նույնը, որ կարողանանք երթևեկ ենք, կարողանանք երթևեկ ենք, որ դուրս գանք, ճանապարհները մաքուր լինի, ասենք որ ձուն է գալիս, կարողանան նորից տեխնիկա հանեն, այդ ընթացքում պիտի մեքենաները դուրս գան մաքրեն, որ ասենք որ երթևեկությունը կարգավորվի, ուրիշ ձև չկա, եթե սպասում են ձույնը բի կտրվի, հետո նորից սկսեն, արդեն բնականա ուշ կլնի արդեն։ Հա, առաջինը, որ պրոտեկցիոնիզմի հետ պետք է վերջ տալ, որովհետև չի կարելի նշանակել պետական պաշտոններին մարդկանց, որոնք բացարձակապես ոչ մի բանի մասին գաղափար չունեն, բոլորը ծանոթ, մանոթ, բարեկամ, խնամի, քավորի հարևան, բան, այդ ամենամեծ սխալը դա է։ Խղճով աշխատեն, մնացած որ պատասխանատու այդ գործի համար։ Կարաչարգենք մեկ-մեկ մտնեն շենքերը, տեսնեն շենքի վիճակը։